Բարև ձեզ, Արմդելի եթերում հարցազրույցն է, այսօր տաղավարում հյուրընկալել ենք քաղաքագետ Արթուր Ղազարյանին։ Պարոն Ղազարյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ, բարև ձեզ։ Կառավարության այսօրվա նիստի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է նաև Արցախում հումանիտար աղետին, Ադրբեջանը նեյտրալ գոտում գազատարը խովակը պայթեցնելուց հետո, երբ հանձնարավ սեփական միջոցներով գազատարը վերանորոգել, փական է տեղադրել եւ այս անգամ պարզապես փականով փակել է գազի հոսքը դեպի Արցախ։ Նիկոլ Փաշինյանը անդրադառնալով Ադրբեջանի կողմից այս գործողություններին, այսպիսի հայտարարություն է արել. Ադրբեջանի գործողությունների արդյունքում Արցախը հայտնվել է հումանիտար աղետի շեմին։ Չեմ կասկածում նաեւ, որ Արցախի հերոսական ժողովուրդը կհաղթարարի այս փորձությունը նույնպես, բայց այս գիտակցմամբ պետք է արձանագրեմ, որ Ադրբեջանն իր գործողություններով նաև ծառայություն է մատուցում Արցախի ժողովրդին, քանի որ գազատարի հետ կապված այս դրվագը միջազգային հանրության համար շատ դիպուկ եւ համառոտ նկարագրություն է Արցախյան հիմնախնդրի։ Այս դրվագի շնորհիվ միջազգային հանրությունը Ղարաբաղի հիմնախնդրի էությունը կարող է հասկանալ առանց հարյուրավոր էջեր թերթելու, սա անառարկելիորեն ցույց է դնում Ադրբեջանի քաղաքականությունը Արցախայության նկատմամբ, այն է անհնար դարձնել նրանց ապրելը սեփական հայրենիքում։ Այնինչ մի քանի օր առաջ նախորդին քաղաքացիական պայմանագիր կուսակցության մի շարք պատգամավորներ, նաև արտգործ նախարարը հայտարարեցին, որ Արցախյան հիմնարձը դա ոչ թե տարածքային խնդիր է, այլ իրավունքի տեսանկյունից պետք է դիտարկել, իսկ Էդուարդ Աղաջանյանն ասաց, որ Արցախ-Ադրբեջանի կազմում դիտարկելը քննարկման ենթակա հարց է, եւ բանակցությունների քննարկման շրջանակում միշտ դրվել է արցախցիների իրենց ծննդավայրում անվտանգ ապրելու իրավունքը։ Հիմա Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունը հակադրվում է նախկինում իր կուսակցությունների կողմից արված հայտարարություններին, թե սա ավելի շատ ներքին նշանի համար արված հայտարարություն է, թե ինչ-որ բան փոխվել է, պարոն Ղազարյան, ինչ եք կարծում։ Գիտեք ինչ, եթե վարչապետի այսօր կառավարության իստում հնչած այդ ելույթներից հետո շարունակությունը չլիներ, որ կրկին հաշվի առնելով աշխարհակահաղթական, ռազմակահաղթական այս օրերի տեղ ունեցող գործընթացները, խաղաղությունը, այո, մենք պետք է շարունակենք խաղաղություն գտնել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, միգուցե ասենք, որ հակադրվում է, բայց չի հակադրվում, եւ այո, տեսակետներից մեկը ներքին լսրանիներ ուղված, բայց եւ այնպես փորձեր նաեւ միջազգային կազմակերպություններին, միջազգային երկրությունների նաեւ կոչ, որ անդրադառնան այս հարցին, դատապարտող ելույթներ ունենան կամ հայտարարություններ անեն, որը Քավլիցի մենք տեսել ենք, որ ոչինչ չի տալիս։ Եվ բնական է, որ տեսնելով այս մարդա հումանիստական աղետը, հումանիտար աղետը, բայց ես դրան ավելի շուտ գնահատական կտայի բարի բուն իմաստով դասական տերակտ, որովհետև ահաբեկությունը պարտադիր չէ, որ զոհ լինի, այլ նման ակցիաները, նման պրովոկացիաները ավելին բարձրախոսներով Արցախի որոշ համայնքներում այնտեղ գյուղացիներին ադրբեջանցի զինվորականների կողմից լքեք այս տարածքները, թողեք, սրանք դասական տերակտ են, ահաբեկություն են, որոնք միտված են հայաթափվելուն Արցախի, հայաթափվելուն, որպեսզի հարցը ավելի շուտ կարողանան լուծել, ավելի հանգիստ կարողանան լուծել, եւ այդ դեմոգրաֆիական պատկերը, հա, որ հիմնական ատրիբուտն է ազգերի ինքնորոշման իրավունքի, նրանք է դրանից զերծ լինեն, եւ այո, այդ հին կետերը, որ առաջարկում են տարածքային ամբողջականությունը, իրենց պատկերացրած Արցախը մեջը լինի, եւ ասեն, չկա հայ, նաեւ չկա պրոբլեմ, դատարկ տարածք է, այստեղ էլ որոշները կգտնվեն, եւ այդ թեզը կզարգացնենք, ասեն, դե Արցախում որ հայ չկա, մենք հանունին չգնանք այնտեղ զոհեր տան կամ չգիտեմ, արդեն կան նմանատիպ թեզեր զարգացնողներ, ցավոք։ Պարոն Ղազարյան, դուք անդրադարձաք Նիկոլ Փաշինյանի կողմից արված այդ հայտարարությանը, որ աշխարհակահաղթական պրոցեսները մեզ պարտադրում են Ադրբեջանի հետ խաղաղության գործընթաց գնալ։ Ինչ է դա նշանակում, է որ Ադրբեջանը ինչ քայլի էլ դիմի, մենք պարտավոր ենք այդ պայմանագիրը ստորագրել, խոսքը մի քանի օր առաջ Ադրբեջանի կողմից Հայաստանի հետ պայմանագրի 5 կետերի հրապարակ կումներ, այո, նաև դրան է վերաբերում։ Այդ պայմանագրի մասին է խոսքը, թե այստեղ շատ ավելի խորը գործընթացների հետ ենք գործ ունենալու և շատ ավելի մեծ զիջումներ, քան կարող ենք հիմա պատկերացնել։ Տեսեք, նախ Հայաստանը Թուրքիա և Ադրբեջանի հետ որևէ պայմանագիր չի ստորագրի, այս դե ոչ թե մեր կամոք, այլ Ադրբեջանի և Թուրքիայի կամոք,
մինչև իրենց նպատակին չասնել, իսկ դա հստակ է, որ իրենց նպատակը դա Թուրքիա-Ադրբեջան ցամաքային կապի ապահովումն է, անխափան, իրենց վերահսկողության տակ գտնվող ճանապարհը պետք է լինի, և Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Արցախը իր մեջ։ Սա եմ պատկերացնում Թուրքիան և Ադրբեջանը։ Զանգեզուրի միջանցք ասված է նկատի ունեմ։ Այո, այո, Սյունիքի Զանգեզուրի միջանցքը, ցամաքային կապ, որ ասում եմ, հենց դա նկատի ունեմ, այո, Զանգեզուրի միջանցքը, և մյուս կողմից, երբ որ խոսում ենք խաղաղության մասին, մենք համարժենք ինչ ունենք այդ խաղաղության երաշխիքների, որպես այդպիսին հայոց բանակը գիտենք ինչ վիճակում է գտնվում, չպետք է բարձրաձայնենք, որովհետև հաստ է։ Իսկ եթե մենք երրորդ երկրի վրա ենք հույսներս դնում, այսինքն սուբյեկտայնությունը, հա, սուվերենիտետությունը Հայաստանը փաստորեն կորցրել է, և դրա հետ համակերպվում ենք։ Իսկ նույնիսկ եթե երրորդ երկրի վրա ենք հույսներս դնում, սա նշանակում է, որ դա ժամանակավոր կարգավիճակ է լինելու այդ խաղաղությունը ասվածը, որովհետև երրորդ երկրի շահը, որը որ թույլ տվեց այդ տեղ լինել, կլինի, եթե ոչ, հակասեց շահերին, սուսպուս ինքը դուրս է գալու, այսինքն ոչ մի երրորդ երկրի համար աչքերը, որ ասում են, հա, չի ուռում կամ չի ուռճում, նստի սպասի, թե որ երկրին պետք է լավություն անի մարդասիրական սկզբունքներից ելնելով, շատ ներողություն, նման բան չկա, դա հեքիաթի է նմանվում, և այս տեսանկյունից պաստորեն սա է, որ նաև կարծում եմ իրենց առաջարկած այդ հին կետերը, որքան էլ տարակարծությունների տեղիք դա, որքան էլ մեկնաբանություններ տարբեր լինեն, հստակ է, որ դրանք ուլտիմատում են, հստակ է, որ դրանք վերջնագիր են, որ դրանք բացառապես Թուրքիա և Ադրբեջանի այս տանդեմի ներկայացրած պահանջներն են, և եթե այնտեղ արտգործնախարարի ասած ընդհանուր առմամբ մեզ ոչ բավարար կամ ընդունելի կետեր չկան, ապա այդ դեպքում ինչու ենք մենք փորձում երրորդ կամ չորրորդ կամ հինգերորդ երկրների ներգրավել այդ բանակցությունների գործընթացում, այսինքն ինչու ենք ԵԱԿ-ի Մինսկի խմբին փորձում ներգրավել, եթե Հայաստանի համար բոլոր կետերը ընդունելի են, Հայաստան, Ադրբեջան նստեն պայմանավորվեն, օրինակի համար եմ ասում, այսինքն այդտեղ քնթրահերուս կետեր կան, չէ՞, որովհետև ինքը նույնիսկ արտգործնախարարն է շարունակում և ասում, որոշակի բաներ կան, որ մեր պատկերացումներով խաղաղության համապարփակ, համակարգված այդ ամենը չի լինելու, և եթե այդ փոքր դետալներն էլ մենք հաշվի ենք առնում, նշանակում է խաղաղությունը միֆ է, խաղաղությունը ֆիկցիա է, և խաղաղության վրա չարժի այսօր կենտրոնանալ, այլ ընդամենը մենք պետք է կենտրոնանանք մեր անվտանգային համակարգին, մեր բոլոր գործառույթները, մեր բոլոր ջանքերը, մեր բոլոր քաղաքական բանակցությունները պետք է ուղված լինի անվտանգային համակարգին Հայաստանի և Արցախի։ Պարոն Ղազարյան, ես ձեզ ճիշտ հասկացա, որ այսպիսով Հայաստանի իշխանությունները փորձում են ժամանակ շահել, դիմելով ԵԱՀԿ Մինսկի խմբին։ Տեսեք, դա իր հերթին մի կողմից կարող ենք այդպես ասել, բայց երանի թե այդ նույն քաղաքականությունը ժամանակ շահելու միտված լիներ զուգահեռաբար հայկական բանակի վերազինմանը, վերակազմակերպմանը, հզորացմանը, մի բան, որը շուրջ 30 տարի շարունակական արեց թշնամի Ադրբեջանը, դա բանակցությունների չհրաժարվեց, հասունացավ մի քանի անգամ, որ պայմանագրեր պետք է կնքվեին, նա հրաժարվեց, հետ կանգնեց, սպասեց մինչև սերնդափոխություն լինի, սպասեց մինչև իր զինված ուժերի վրա վստահ լինի, որ հաղթանակ կտանեն, փորձարկում արեց քառորդյա պատերազմի ժամանակ, այնուհետև արդեն 20 թվականին անցավ և իրագործեց իր նպատակը։ Այս տեսանկյունից մենք նաև պետք է սովորենք հասկանանք, որ այդ ժամանակ շահելը զուգահեռաբար պետք է հայկական բանակի, միակ մեր խաղաղության երաշխավորի, գիտեք ինչ, սա որ ասում ենք, օդի մեջ թեժ չէ էլի, մեր միակ երաշխավորը դա հայոց բանակն է, որ այսօր ողնաշարը կոտրվել է, այսօր կոտրվել է մեր հայոց բանակի ողնաշարը, և խաղաղություն ես արդեն չեմ պատկերացնում, այդ խաղաղությանը ադեկվատ համարժեք, ինչ ունենք, որ այդ խաղաղությունը երկարատև լինի, և չմոռանանք նաև, լավ, ի վերջո ինչի գնով մեր հաջորդ ծերունդներին ինչ ենք պատասխան տալու, եթե այս խաղաղություն կոչվածը մենք այսօր որդեգրում ենք, դիմացը զիջում ենք տարածքներ, հայրենիք ենք զիջում,
Արդյոք հաջորդությունները այս տարածքում կլինեն այդ ընթացքում։ Շատ ճիշտ է, այո։ Շարունակվի։ Մի շատ մտահոգիչ հայտարարություն էլ արեց Նիկոլ Փաշինյանը, նա ասաց, որ առաջարկել են երեսխի հատվածում տեղային հետքաշումներ Ադրբեջանին և սպասում են մեր թշնամի հարևան երկրի պատասխանին։ Նաև զարմանք արտահայտեց, որ այդպես էլ հասկանալի չդարձավ Հայաստանի համար, Ադրբեջանը պատրաստվում է ենթակառուցվածքների ապաշրջափակմանը, թե ոչ։ Պարոն Ղազարյան, ովքեր որ եղել են երասխում, գիտեն, թե թշնամու դիրքերը որքան մոտ են տեղի բնակիչների տներին, մարդիկ լսում են ադրբեջանցի զինվորների խոսակցությունները, որոնք երբեմն նաև հայերեն են լինում բնակիչների նահապեկելու համար։ Այս հայլային ետքաշումը նախ որքանով է գիրառվում միջազգային պրակտիկայում և արդյոք սա չի տեղավորվում պարտվողական քաղաքականության մեջ և ուր պետք է հետքաշվեն տեղի բնակիչները, չի ենթադրում նաև տարածքի բնակիչների հայաթափում։ Այո, շեշտվում էլ է։ Նաև որ երասխը Երևանից ընդամենը 30 րոպե հեռավորության վրա է, այո, գտնվում, նաև սա, արդյոք սա ազգային անվտանգության խնդիր չի ստեղծում նաև երկրի մայրաքաղաքի համար։ Այն որ, եթե այսպես շարունակվեց, Երևանի մատույցներում են կռիվները լինելու, պատերազմը Երևանի մատույցներում, մի գրամ սրան չպետք է կասկածենք, որովհետև ինքը դեպքեր իրադարձությունները այնպես են զարգանում, որ ես ավելին ասեմ, նպատակային չի լինելու Երևանը գրավեն մեր թշնամիները, այլ այն բանավոր խոսքերը, որ հաթաթա է տալիս Ալիև կոչվածը, Երևանն էլ այդ թվում Երևանը որպես ադրբեջանական ժամանակի մասը եղել, այս մաքսիմալիստական մոտեցումները ցուցաբերենք, որ մինիմումը, քիչ առաջ իմ ասվածը, մինիմումը որն է Ադրբեջանի կազմում Արցախը և ցամաքային կապ Զանգեզուրի միջանցքով, այս մինիմումը կորզեն։ Այսինքն, եթե մենք էլ դիմաց ասենք, դե գիտեք, նոր պատերազմից, նոր զողություններից խուսափելու համար պետք է գնանք այս քայլին։ Կամ հասնել Երևանի մատույցներ, ճանապարհին տալով թե քաղաքացիական, թե զինվորական շրջանում զոհեր ու ասել, տեսեք, մայիս կտակ միջանցքը մենք հետ կքաշվենք այդ սցենարով, պարոն Ղազարյան։ Այո, սա մի կողմից, իսկ մյուս կողմից, այդ չմոռանանք, որ դեռևս աշնանը խոսում էին բարձրաձայնային այդ հայելային հետքաշման մասին, բայց ողջ երկայնքով, հայ-ադրբեջանական սահմանի։ Եվ հիմա մենք ականատեսնենք լինում, որ դա արդեն ամիսներ շարունակ մենք բարձրաձայնել ենք, ինչու որ շտեղ առաջարկն է եղել, բայց չի ընդունել, չէ, ադրբեջանական կողմը, այսինքն չի ընդունել, հիմա այսօր արդեն կոնկրետ տարածքային խնդիրների մասին են խոսում, տվյալ պարագայում խոսում ենք արդեն կոնկրետ մեկ բնակավայրի կամ գումարած դրան Տավուշի 5 համայնքների հայելային հետքաշման մասին, բայց բնականաբար դուրս է գալիս, որ ինչ-ինչ գաղտնի պայմանավորվածություններ կան, ինչ-ինչ գաղտնի խոստումներ կան, որ էլ ես ամենը բերում ապացուցում է, որ հայ հասարակության արցախայության թիկունքում դրանք տեղի են ունենում և ոչ իշա Հայաստանի և Արցախի։ Եվ սրանք օրեցօր փաստվում են, ժամանակին որ ասում են գաղտնի բանակցություններ են գնում, գաղտնի պայմանավորվածություններ, գաղտնի զիջումներ, այդ զիջումներն է, որ գիտեք, եթե այսօր Երասխում, Տիգրանաշենում, Տավուշի մարզում մի քանի համայնքներ պետք է զիջվեն, վաղը կարող է արդեն ձեր ասած Կոտայքի մարզից տարածքներ ցանկանան վերցնել, ասելով, որ հակառակեմ բանի Կոտայքի մարզը միակ մարզն է, որ սահման չունի, բայց ասելով, որ ժամանակին այնտեղ ադրբեջանցիներ են բնակվել, և ինչու ոչ, նաև այդ 5 կետերում է, չէ, նշվում ադրբեջանցիների հետ վերադարձը, այդ թվում նաև Հայաստան։ Սա նաև ինչ է ենթադրում, որ օրինակ Մասիսում կարող են ադրբեջանցիները հետ վերադառնալ և այնտեղ մի քանի համայնք ասես սա մերն է։ Եվ բնականաբար ադրբեջանցիների անվտանգությունը ապահովելու համար տեղակայվեն։ Այո, երաշխիքներ, այո, պետք է ունենան բնականաբար, նրանք այդքան միանշանակ պետք է ներկայլինի, չէ՞։ Միանշանակ, չեմ խոսում Շուշիի հռչակագրով, հնարավոր է արդեն իրենց թույլ տան թուրքերը այստեղ ներկայություն ունենան։ Իդեպ այդ մասին Նիկոլ Փաշինյանն է ասել, մենք պաշտպանելու ենք Արցախի հայության իրավունքները, չարհամարելով այլ ժողովուրդների օրինակներ, ինչպես Սերժ Սարգսյանը իրավացիորեն նշել է, մենք ֆաշիստ չենք։ Բայց փաստացի ստացվում է, որ թշնամի Ադրբեջանով պարբերաբար մեր հասեին ֆաշիստական հայտարարություններ է հնչեցնում, նման հարևանի հետ պատրաստ են գնալ խաղաղության, ինչևէ, պարոն Ղազարյան, տեսեք, քաղաքագիտական, փորձագիտական դաշտը, ընդդիմությունը,
բաժանվել են մի քանի խմբերի, շատերը հույս կապում են Ռուսաստանի հետ, համոզված են, որ Ռուսաստանը մեծ փրկիչի տեսքով գալու է ու մեզ փրկելու է թուրքերի ջանկերից, մյուս մասն էլ ասում են, սա թուրք-ռուսական, թուրք-ադրբեջանական գաղտնի պայմանավորվածությունների կամ պարզապես այս իրավիճակում բավականին դժվար ընկածության մեջ հայտնված Ռուսաստանի առևտուրն է թուրքերի հետ, Հայաստանի միջոցով իր ազգային շահն է պաշտպանում։ Այս իրավիճակում Ռուսաստանի դիրքորոշումն ինչպիսին եք տեսնում ու արդյոք հավատում եք, որ Ռուսաստանը թույլ չի տա այս պայմանագրի կնքումը կամ Հայաստանի այդ օրինակ նվաստացումն ու կորուստը տարածքների։ Լսեք, շատ բարի, դուք ճիշտ նկատեցիք և բնականաբար վերջի մտքից պետք է սկսեմ, որովհետև դրան եմ հանգելու։ Նախ պատերազմի էսկալացիան իրավիճակում Հայաստանի և Ադրբեջանի առաջի դեմքերով բանակցություն չեղավ։ Միակ բանակցող կողմը Ռուսաստանն էր, որ տետատետ առանձին-առանձին հանդիպում և բանակցում էր Ադրբեջանի, Հայաստանի բարձրագույն ներկայացուցիչների հետ, որից հետո ես մոտ 100% վստահ եմ, որ տեքստը գրվեց Եռակողմ հայտարարության, համաձայնագրի տեքստը գրվեց Կրեմլում և հրամցվեց հայկական ադրբեջանական կողմից։ Իհարկե, պատերազմի արդյունքում Ադրբեջանը հաղթող կողմներ, որոշակի պահանջներ, իր ներկայացրած պահանջները պետք է այնտեղ տեղ գտներ, որոշակի, բայց եվ այնպես շատ այնտեղ կետեր, դրույթներ կային, մենք հստակ որ գիտենք, հստակություն կար, նաև վերացական կողմ կար, և գիտենք նաև որոշ կետեր, որ մինչ օրս Ադրբեջանը չի իրականացրել, այդ թվում գերիների հետ վերադարձի հարցը, այդ թվում շատ ավելի կարևոր, դա թերեստում ենք այնտեղ, որտեղ կանգնած են զորքերը, մենք գիտենք, որ մենք հսկայական տարածքներից հետնահանջ արեցինք հակառակ եմ բանի մեջ բերելով այդ Եռակողմ հայտարարության տեքստը, որտեղ նման բան չկար։ Եվ ավելին, հիմա արդեն այդ հայտարարությունն է սպային ուժի մեջ, ընդունենք թե չընդունենք, չէ՞, Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում միակ այդ համաձայնագիրն է Եռակողմ, հա, որտեղ կա նաև Կրեմլի կնիկը կամ Պուտինի նախագահ, և սրանց հետո երկող փորձում են բանակցություններ կամ երկող փորձում են պայմանագրեր ստորագրել։ Սա ինչ է նշանակում, այդ պայմանագիրը, եթե ռուսական շահին դեմ գնացող դրույթներ ունեցավ, միանշանակ մերժվելու է, այդ պայմանագիրը կարծում եմ նաև մերժվելու է, եթե այնտեղ այդ խաղաղություն ասվածը խաղապահների ներկայությունը բացառվի տարածաշրջանում, որովհետև Ռուսաստանը մեկ օր առաջ նպատակ չուներ վազել այստեղ զուտ խաղասիրական առաքելություն իրականացնել, նա իր շահերն ուներ, այստեղ Հարավային Կովկասում իր զորքի ներկայությունը պետք է մեծացներ, հա, օրինական հիմունքներով, թույլ չտալու համար դրա այլ ընտրանքը թուրքական էր լինելու, սա միանշանակ է։ Եվ կարծում եմ, որ կրկին Ռուսաստանը պետք է չեզոքացնի այդ խաղաղություն կոչված պայմանագիրը, որովհետև դա նաև իրենից ենթադրելու է, կրկնում եմ, որ ռուսական խաղապահների այս տարածքից դուրս մղմանը։ Շատերն ասում են, որ սա այն գինն էր, որ Պուտինը վճարեց Թուրքիան ու Ադրբեջանին Ուկրաինայի պատերազմում չխառնվելու համար, քանի որ Ուկրաինան շատ ավելի կարևոր ճակատ է Ռուսաստանի համար։ Սա որքանով է հավանական, պարոն Ղազարյան։ Գիտեք, չեմ կիսում այդ թեզը, որովհետև Թուրքիան և Ադրբեջանը որքան է ցանկանային, չեն կարող խառնվել։ Եթե Միացյալ Նահանգների պես գերհզոր տերությունը, հա, որ Ուկրաինայի թիվ 1 երաշխավորներ կամ այս ամեն ինչը եփողը, եթե նա չխառնվեր, Թուրքիան չէր հանդգնի խառնվեր, քանի որ կկործներ շատ բան, Թուրքիան կկործներ բառացի շատ բան, և նաև միգուցե փորձում էին Թուրքիային արևմուտքը դեմս Ամերիկայի մղել դեպի պատերազմը, նաև փորձում էր Զելենսկին քաշել դեպի իր կողմը, բայց դիվանագիտությունը, թուրքական դիվանագիտությունը այդքան էլ միամիտ չի, դրանում է նաև նրանց այս, այսպես ասած, որպես քոչվոր ցեղ ժամանակին, այսօր որ մնում են այստեղ և դարել են նստակյաց, իհարկե ինձ համար չհայտնի, որ նստակյաց, այդ դիվանագիտության, թուրքական դիվանագիտության շնորհիվ է։ Պարոն Ղազարյան, այսինքն Ամերիկան փորձում էր որոշակիորեն թույլատրել չափազանց ամբիցիոզ դարձած Թուրքիային։ Այո, ինչու ոչ, չէ, որ ի վերջո նրան թույլատրելով, այսինքն երբ որ երկրորդ ճակատերը բացվում կամ երրորդ ճակատերը բացվում, ի վերջո Ռուսաստանն էլ էր, չէ, թույլանում, չմոռանանք, որ այո, մեծ քաղաքականության մեջ, այո, դիմացինին թույլատրել, թե ռազմականապես, թե տնտեսապես, այսինքն, իսկ եթե Թուրքիայի պես
խաղացողը մտներ խաղի մեջ եւ ուղակի մտներ, բացվեր երկրորդ ճակատ, բնականաբար Ռուսաստանի համար անելանելի վիճակ չէր լինի, բայց կդժվարանար գործերը, նաեւ հետևանքները ծանր կլինեին։ Եվ փաստորեն ամերիկան կրկին շահող դուրս կգար։ Քանի որ նշեցիք, որ Ռուսաստանը չեզոքացնելու այս պայմանագիրը, հետաքրքիր էր Մարիա Զախարովայի մեկնաբանությունը պայմանագրի վերաբերյալ։ Նա ասաց, որ իրենց համար միայն ողջունելի է, որ երկու երկրները պատրաստ են խաղաղության պայմանագիր կնքել, սակայն այդ խաղաղության պայմանագրի կնքման ժամկետների մասին դեռ վաղ է խոսելը։ Սա հենց ձեր ասացի տրամաբանությունն էր։ Ինչու ոչ, նաև, ինչու ոչ նաև։ Բայց այս փուլում մենք Ռուսաստանից որևէ մեսիջ չենք ստանալու, որը ինչ որ առումով նժարա թեքի, կշերքի նժարա այս կամ այն կողմ, որովհետև խնդիր ունի պատերազմի մեջ է այդ պետությունը, եւ թե հայ-թուրքական, թե հայ-ադրբեջանական խաղաղության բանակցությունները բացի ողջունելուց նա ուրիշ արտահայտություն կամ ուրիշ մեսիջ չի ուղարկի, բայց տողատակում իհարկե, որովհետև ախր մենք գիտենք, որ այստեղ բազմաթիվ են խնդիրները, ախր մենք գիտենք, որ այստեղ դերևս պատերազմի հետևանքներով մենք ապրում ենք առօրյայում, այնպես չի հիշողություն է դարձել, հասկանում եք, երկար տարիներ չի անցել, սերնդափոխություն տեղի չի ունեցել, խեղված ճակատագրեր, զոհվածների ընտանիքներ, հայրենիքի կորուստ, եւ այս մենք այո, մենք ապրում ենք այդ ամենը, եւ սա այսպես վերցնել, դնել, ջան ասել Թուրքին կամ Ադրբեջանցին ներողություն, բայց ավելին ձեզ ասեմ, չէ, հայոց մեզ եղեռնից անցել է արդեն 107-րդ տարին է այս տարի, բայց այդ հիշողությունը հասարակության մեջ պորթկում են, չէ, երբ որ թուրք բառը լսում են կամ Թուրքիա հետ ինչ որ բարի, խաղաղ, դրացիական հարաբերությունների մասին է խոսք գնում, այնպես որ այդ ժամկետները դիվանագիտական պատասխաններ, բայց իրականում հասարակությունները, եթե պատրաստ չեն, ամեն ինչ կեղծ է, ամեն ինչ սուտ է, ամեն ինչ թվացյալ է։ Իսկ Արցախի պարագան ինչպիսին եք տեսնում, ադրբեջանական կողմը հայտնել է, որ գազ չեն միացնելու ադրբեջանական պաշտոնական ուժերի ամեն դեպքում։ Ասեք, երբ որ կոշտ պատասխան չի տրվում, շարունակելու է հայաթափման գիծը, ադրբեջանը վերցրել է, որդեգրել է եւ շարունակելու է։ Հիմա գիտեք, արցախահայությանն էլ մեղադրելի չէ, որովհետև իրենց թիկունքին որպես երաշխավոր, որպես պետություն չեն զգում Հայաստանի Հանրապետությանը, ցավալի է, բայց փաստ շատ անգամ նրանք Ռուսաստանի խաղապահուժերի կամ Ռուսաստանի դիվանագիտական ողորմածությանն են փորձում ապավինել, սա ցավալի է, սա կործանարար հետևանքներ կարող է ունենալ շատ կարճ ժամանակում, որտեվ նաև գաղտնիք չէ, որ մեր օրերում դեռևս շարունակվում է Արցախահայություն այն խեղված ճակատագրերը, որոնք չեն կարողանում այնտեղ ոչ տան հարց լուծել բնակարանի, ոչ աշխատանքի, եւ աշխները հառում են, բայց կասեմ, ոչ թե Հայաստան, օրինակ Հայաստանը շատերի համար կդառնա տրանզիտ, ինչպես օրինակ ժամանակին Սիրիայի պարագանում եղավ, եւ Իրաքի հայությունն է։ Այո։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, պարոն Ղազարյան։ Ես նաև շնորհակալ։ Հիշեցնեմ, այսօրվա մեր հյուրներ քաղաքագետ Արթուր Ղազարյանը, Armdeli-ի եթերում հարցազրույցներ հաջողություն։